Սամվել դու Ռևերի ֆիլմի ռեժիսոր և սցենարիստն ես, իրական ինձնակրկին ինչի դու ընտրեցիր հենց այս թեման ու այս ֆորման առաջի ֆիլմի համար։ Թեման գալիս է ոնց որ անձնական փորձից, ոնց որ շատ ընդունված ու ոնց որ տարածված բան է, իսկ հիմա որ առաջին ֆիլմը ռեժիսորները անձնական փորձից են դարձնում ու ինչ որ տենց շատ անձնական ֆիլմ են ստանում, ես բացառություն չեմ եղել ու նույնպես ինչ որ շատ անձնական, էքսպրեսիվ, լցված էմոցիոնալ ֆիլմ եմ ստացել, որը տեղ-տեղ հնարավոր է մի քիչ իրան չափից անձնական է դարձրել, կամ տեղ-տեղ դու նրա անկեղծ ես եղել։ Հա, այսինքն չեմ մտածել նայողը ոնց կզգա, ես մտածել եմ ես ոնց կզգամ, որ վերջացնեմ այս ֆիլմը։ Նաև ինձ հետաքրքիր է, հաշվառում որ սա առաջի ֆիլմն է, ինչ ես դու որոշել իրան անես այդպիսի իմերսիվ, մի քիչ մարգինալ ոճի մեջ, մութ լույսերի մեջ, գիշերային Երևան, ակումբներ, այդ միջավայրը քեզ մոտ է որպես ռեժիսոր ու արտիստ, թե չէ։ Միջավայրը այդ մութ գիշերային մի քիչ այնս խառը քաոտիկ, ավելի շատ երևի մետաֆոր է, քանի որ այդ հիշողության հետ, որը ես ունեմ, ավելի շատ կապվում են մի քիչ այնս մութ, ոչ հաճելի ոնց որ էմոցիաներ, որոնք ես փորձում եմ այդ գիշերային կյանքի մեջ դնել, բացի դրանից ես երաժշտության մեծ սիրահար եմ ու ոնց որ իմ կարծիքով երաժշտական ժանրերից ամենատենց էմոցիաներով լցվածը լինի դա դրական թե բացասական այդ հենց տեխնոն է ու փորձել եմ տեխնոն վերցնեմ որպես իմ այդ սիմվոլ, այդ քաոսի, մթի անհասկանալի այդ միջավայրի ու փորձեմ դրա մեջ ինտեգրեմ իմ պատմությունը ու այնց եմ ստացել այդ մի քիչ։ Իրական քո մոտ ստացվել է իսկապես, որտեղ ֆիլմը դիտելիս քեզ տանում այդ կինոն, դու սկսում ես հավատալ ամեն ինչին, դու խորանում ես իր մեջ ու դրա մեջ քեզ շատ է օգնել հենց վիզուալ լուծումները, օպերատորական լուծումները։ Ինձ հետաքրքիր ոնց է դու դրան եկել, այդ երկար մեկ կադրով նկարած տեսարաններին, այդ լույսերին, գունաշտկմանը, մութ կանաչ շատ հետաքրքիր։ Ոնց ես դու գտել, ինչով ես դու ոգեշնչվել։ Իրականում այդ մի քիչ sense էքստրիմ լույսերը եկել են իմ սիրած ռեժիսորներից, այսպես կոնկրետ ռեժիսորից, իր ֆիլմերից եմ ոգեշնչվել, ոսկե Գասպարնայի մասին եմ։ Դա տիտրերում զգացում է։ Դրանից զատ ոնց որ ես ինքս հələ այդքան ոնց որ քանի որ փորձառու չեմ եղել, օպերատորս այն նաև շատ օգն է այդ վիզուալ լուծումների տեսանկյունից ու իրար հետ ստացել ենք ոնց որ այդ մի կադրանոց հատվածները օրինակ սկզբում կամերան մի կադրի ժամանակ շատ սահուն է շարժվում ու այդ ստեղծում է այդ մի քիչ երասկոտ ու ցած թախծոտ միջավայրը ու կինոյի ընթացքում գնալով ինչքան առաջ ենք գնում ու ինչքան լարվում է իրավիճակը կերպարների միջև ու ինչքան լարվում է գլխավոր կերպարի ներքին աշխարհը, այդքան այդ մի կադրերի սահունությունը կորում է ինքը ավելի շատ ցմա դողալ մնալ մի կերպարի վրա, երբ որ մյուսն է խոսում, ցած արագ ֆրալ մյուսի վրա, որ հասցնի հետևից իսկ գույնային տեսանկյունից ամենասենց դոմինանտ գույները ֆիլմի մեջ կանաչը ու մանուշակագույնն են, դրանք ցած մի քիչ հոգեբանական երևի ցած ռիսերչից հետո իմացել եմ, որ առաջացնում են մոտ այն էմոցիան, որը ես ուզում էի, այսինքն այդ որ ինչ որտեղ sense մնացածս ու ինչ որ ցիկլի մեջ ես ընկել, դա նաև անվան հետ է կապված, այո, անվան թարգմանումը որպես էլի ոնց որ հիշողության կողմից sense թակարդի մեջ ընկած լինել, հիշողության մեջ թակարդ է ես։ Իսկ այս կարելի է ասել, որ այս ֆիլմը թերապևտիկ բնույթ է որոշ։ Հա, իմ համար բավականին է թերապևտիկ բնույթի ֆիլմ է, գեշտալտը փակել ես որ։ Հա, sense ինքս իմ համար վերջակետ եմ դրել ու այս ֆիլմը sense ինչքան էմոցիա կար այդ ամեն ինչ հետ կապված իմ մոտ ես այս ֆիլմի մեջ եմ դրել ու ազատվել եմ, հա, ու sense շատ հաճելի էր ինձ։ Բայց հետաքրքիր նաև սցենարայի լուծումները, սցենարիստը դու ես, ինչքան ժամանակ է տևում դու գրել ես այս սցենարը։ Եվ մշակել ես։ Սցենար գրելը սկսել եմ անցյալ տարի 2025 թվականի հունիսին։ Ու այդ ժամանակ դեռ sense ընդհանրապես փորձ չուներ ավելի շատ, ես գիտեի օրինակ որ ռեժիսորն ու օպերատորը մարդն են, ես ընդհանրապես կյանքում ոչ շատ այդպես
ինչ-որ նկարահանումների եմ եղել, ոչ մի բան ու փորձում էի զուտ ինքս ինչ-որ բան գրել ու դրա համար շատ երկար ստեղվեց սցենարի process-ը, որովհետև սկզբից նախ սխալ ֆորմատով էի գրում, շատ sense ինչ-որ անհասկանալի էի գրում, մինչև այդ շտկումները եղան, հետո արդեն սկսեցին այս սցենարային շտկումները, թե ընկերներիս հետ հանդիպում էինք, քննարկում էինք, թե դասախոսներիս ու տենց ընթացիկ սցենարը անդադ փոփոխվել է մինչև մոտավորապես նկարահանումից 2 օր առաջ վերջին փոփոխությունն է ապրել սցենարը ու վստահ եմ եթե ավելի ուշ նկարահանեինք ավելի կփոփոխվեր սցենարը Ցավոք նաև իրական ֆիլմում գլխավոր հերոսը եւ իր ընկերները բոլոր տղաներ են գլխավոր հերոսները կանացի կերպարն են քո մոտ որ անկեղծ ասեմ որ ֆիլմը դիտում ես իրանք տղա չեն օրինակ նույն Մարտայի կերպարը որ Էլեն Գևորգյանն է խաղում ինքը դու իրան հավատում ես ինքը կոնտեքստի մեջ է բայց դու իրան ատում ես հա ուզում հասկանամ դա հենց ռեժիսորի որոշումն էր թե ոնց է դա ստացվել իրականում որ դու կնես դու իրան իսկապես տեղ չես թողում որ իրան արտարացնես ու սիրես իրականում ես այդ շատ եմ փորձել այդ Մարտայի կերպարին արդարացնեմ ու ինքս էլ իրան սիրեմ բայց իմ մոտ երևի այդ չի ստացվել նախ որովհետև այն մարդուն ու մարմնավորում էր այդ կերպարը ես ոնց որ չէի սիրում ու ոնց որ շատ դժվար է տևրել ինձ այդ process-ը հասկանալ այդ կերպարին ու իրան արդարացնել ու ինձ հիմա սցենարում էլ այդ արտահայտվել է ու էկրանել է այդ հասել մյուս կերպարը կին ես երևի ավելի շատ ոչ թե չեմ սիրել այդ կերպարին այլ չեմ տվել իրան այն ուշադրությունը որը պետք է տայի հա ինքը մի քիչ ֆունկցիոնալ է ինքը զուտ հա ինքը ֆունկցիոնալ է հա ինքը ասես շատ խոր աշխարհ չունի ինքը զուտ արտաքին ազդեցություն է մեր գլխավոր կերպարի վրա բայց փորձելու եմ փոխել հաջորդ ֆիլմում ու ոնց որ կենտրոնանալու եմ ավելի շատ ասես փորձել եմ կին գլխավոր կերպար ունենամ ու փորձեմ իրան ամբողջովին հասկանամ ամբողջովին արդարացնեմ հա այնպես կերպար ստանամ որ ցանկացած կին նայելուց բացասական կարծիք չունի ինչ որ տեղ թողնես հա որ հա դա շատ տակիրքիր է նաև ֆիլմի հետ կապված որ նայում էի ինձ մոտ մի բանն է շատ տակիրքիր այդ հայհոյանքների այդ գիծը որ հերոսները անդադար հայհոյում են ինչը շատ կայֆ է, ինչը շատ բնական է եւ դու դրան հավատում ես ու ոնց որ հայկական ֆիլմում ինչ-որ նարատիվ է ստեղծվում, որ մարդիկ ավելի adekvat են դրան մոտենում։ Ինձ տակիրք է որ դա քո ոչն է լինելու, այդ կոպիտ ասած հայհոյանք, մութ գիշեր, մի քիչ մարգինալ սես միջավայր, թե դու մյուս հաջորդ ֆիլմը ուրիշ դեր ես անելու։ Դա իմ ոճը հիմա ռեալիզմն է։ Ես ոնց որ ձգտում եմ հնարավորինս ինչ անեմ ինչ նկարեմ դա մոդիկ լինի մեր ամենօրյա աշխարհին ու մեր ամենօրյա աշխարհում հիմա որ դուրս գաս դժվար թե դու գտնես ոնց որ ինչ որ տղաների տենց դեռահաս տղաների ընկերական խումբ որոնք իրար մեջ չեն հայհոյում ու այդ սուտ կլիներ որ ֆիլմի մեջ ոչ մի տենց որ հայհոյանք չլիներ իսկ ինչ վերաբերում է այդ մի քիչ մութ միջավայրին տեմպին ու ավելի այդ ստիլիստիկ հատվածին ինձ թվում է հետագայում փորձել եմ ուրիշ ինչ որ ձևերով էլ ինձ փորձեմ ուրիշ ձևերով իմ թե ոնց որ հոգսերը արտահայտեմ ուրիշ սիմվոլիզմի մեջ դնեմ բայց ինձ թվում է թեմատիկ տեսանկյունից գտել եմ իմ ոճը որովհետև մի քիչ նցալի էքստրիմ սիմվոլիզմ եմ վերցնում ավելի էքստրիմ մետաֆորաներ եմ վերցնում քո ասածից դուս գալոցը հարցը քո հաջորդ ֆիլմը ես այդ ուզում հարցնել որ ստակրկիր է ինքելի Ռիվերայի ոնց որ սահմանում ելնել թե քայլեսանալ դեպի ուրիշ կողմ ինքը որոշ տեղերում շատ նման է ինձ թվում է նմանան դելի թեմատիկ տեսանկյունից որտեվ էսկորտի աշխարհի մասին է լինելու բայց ֆիլմը այս անգամ լինելու է ոչ թե այսինքն ավելի տենց խորանում եմ ես, ինձ թվում է քան թե ռևերիում եմ խորացել, ու ոչ թե ֆիլմը լինելու է էսկորտնիցայի մասին, այլ լինելու է մի աղջկա մասին, ով այդ աշխարհում է։ Ու ես խոնանում եմ հենց աղջկա վրա, ոչ թե ոնց որ աշխարհի։
ու ինձ թվում է հենց այդ է հիմնական տարբերությունն ռևերի ու հաջորդի, որը դեռ անվանում չունի։ Հա, դե քեզ հաջողություն եմ մաղթում, սիրով սպասում ենք հաջորդ։ Всё, անպայման։ Նկարի։ Կարաս գազ դրնել եմ անգլիացի։ Հա, բաբա մոկրո։ Հա, անջալի։